իրականություն է։ Ես ձեզ ուզում եմ երկու փաստի մասին հիշեցնել։ Մենք բնականաբար շատ ենք քննարկում աղքատության հաղթահարման պրոբլեմները։ Ես ուզում եմ ձեզ երկու բան պատմել։ Ես ինչ որ պատմում եմ, խնդրում եմ որևէ մեկը սա չընկալի որպես մեղադրանք կամ այսպես քամահրանք։ Ես ուզում եմ, որ մենք առերեսվենք մեր պրոբլեմներին։ Ես կարդում եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զեկույցը, որտեղ ասվում է հետեւյալը, որ անապահովության համակարգում գտնվող ընտանիքներ, օրինակ, ընտանիքը ստանում է կարա ընդཐུպ մինչև 100,000-ից 150, 200,000 դրամ աջակցություն ստանա։ Բայց սոցիալական աշխատող գնում է եւ զեկույց է գրում, որ ընտանիքի երեխաները գտնվում են ծայրահեղ սանիտարահիգիենիկ ծայրահեղ պայմաններում։ Երեխաները ապրում են ծայրահեղ սանիտարահիգիենիկ պայմաններում։ Մենք ընդունում ենք, որ այդ մեր տված գումարը չի կարող հերիքել հազար ներողություն ռոկոկո սերվիս ունենալու համար, այն սերվիսից, որը դնում ենք պահարանը եւ չենք օգտագործում։ Բայց հասկանում եք, ոչ մի հաշվարկ չկա, ոչ մի հաշվարկ չկա, որ այդ գումարը, որը պետությունը տալիս է, բավարար չի բավարարին մոտիկ սանիտարահիգիենիկ պայմաններ ապահովել այն երեխաների համար, ովքեր բառից բուն իմաստով աղբի մեջ են ապրում մարդիկ։ Հասկանում եք, այս մարդկանց ծայրահեղ աղքատությունը ուզում եք տանենք, կրկնապատկենք, եռապատկենք, չի փոխվելու մինչև մենք կրթությամբ չգնանք այդ ճանապարհին։ Հաջորդ օրինակը, դուք հիշում եք, թե ես ինչքան պայքարեցի այն ծրագրի համար, որ մենք սահմանամերձ որոշակի շրջաններում հին եւ անարդյունավետ այգիները, ով որ տանտերը համաձայնա, հողամասի տերը համաձայնա, ամբողջը հողամասը մաքրում ենք պետական միջոցներով, բանի սերտիֆիկացված տնկին տնկում ենք, կաթիլային ոռոգումը քաշում ենք, բանը ջրի հավաքման համակարգ անում ենք, ծառերը տնկում ենք եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այս վերջերս իմացա, որ մի քանի այգիներ չորացել են։ Ինչ են չորացել։ Պարզվում է հողամասի տերը այդ վինտիլը, բանը, մի հատ փական կա, որ ամիսը 3 անգամ ուղղակի սենց մի հատ գործողություն պիտի աներ, էլի հասկանում եք, սենց մի հատ գործողություն է, սենց է փականը, պիտի գար սենց աներ։ Չի արել այդ գործողությունը։ Հասկանում եք, փական է, կաթիլային ոռոգման, մի հատ սենց է, պետքա գնար ամիսը 4 անգամ, պետք է աներ սենց։ Չի արել այդ գործողությունը։ Բաց հատ գնում ենք, ասում ենք, բայց խի, ասում են, չի, ես պիտի անեի դա։ Ես իմանում եմ, զանգում են քաղաքապետարան, այս ամեն ինչից հետո, զանգում են քաղաքապետարան, ասում են, բայց այգին ով պիտի ջրի։ Բա խոտ է աճե բան, բա ով պիտի անի այս գործը։ Ես չեմ հավատում, ասում եմ, ոնց կարա տենց բան լինի։ Ոնց կարա տենց բան լինի, բայց կա այդ բանը։ Մենք մեր իրականությանը մինչև չառերեսվենք, մինչև մեր բանի են հոտնկայս կենացների բարձրությունից չգանք, հողի վրա չկանգնենք, չշոշափենք այդ հողը, չի ստացվի ոչ մի բան։ Եվ ինչու եմ քննարկվող հարցի համատեքստում ասում, որ պետական մարմինները, իրանց իմացության մակարդակը, սա այն հատվածից է, որ ասում եմ, ժողովուրդ ջան, մենք կաբինետներում միշտ չի եւ այնքան էլ շատ տեղեկություն չենք ստանում մեր իրականության մասին։ Մեր իրականությունը պետք է ճանաչենք, մենք ի վիճակի պետք է լինենք այդ իրականությունը վերլուծել եւ այդ իրականությունից բխող գործողություններ անել, եւ այս որոշումը նրա մասին է, որ մենք մինչեւ հիմա 2017-ի համեմատ աշխատում ենք 4 անգամ ավել, սրանից հետո 2017-ի համեմատ պետք է աշխատենք 8 անգամ ավել, որպեսզի մենք այս խնդիրները կարողանանք, որովհետեւ ես չգիտեմ, ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որ այդ ծրագրի հեղինակն է, որը Ինչը այն չեմ արել, որ քաղաքացին այս գործողությունը անի։ Հասկանում եք, բառից բունի չեմ չափազանցնում։ Պետք է ամիս 4 անգամ այս գործողությունը աներ։ Այսինքն հետո էլ փակեր, որ ջուրը բան, մենակ չբացեր, էլի։ Երկու գործողություն, 1, 2։ Ինչը նենց չեն կարել, մի հատ բացատրեք, խնդրում եմ, ինչը նենց չեմ արել ես, որ քաղաքացին այս գործողությունը չի արել, ես չեմ կարող հասկանամ դա։ Կարող է մենք էլ ինչ-որ բան այն չենք արել։ Գուցե պետք էր նախապես բայց հիմա էլի մենք մեր սխալների կամ տեղի ունեցածի վրա պետք է սովորենք։ Պետք է զանգենք, հիշացնենք կամ գուցե կրթական ակնհայտ է, որ մենք պետքա ինչ-որ տրեյնինգի ծրագիր պետքա անենք։ Որտեւ երբ որ ասում են կաթիլային ոռոգում, էդ էլ չի կարող է մարդիկ ընկալել են, թե դա լրիվ ինքնաշխատ համակարգ է կամ չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Բայց ես նկատի ունեմ մենք սենց պրոբլեմներ, բայց ես սա չեմ, էլի եմ ասում, ես սա չեմ ասում որպես մեղադրանք, որովհետեւ մեղադրանքը անիմաստ է։ Ուրեմն մեզնից սկսած պետք է մեղադրենք, որ լավ բավարար չափով չենք աշխատել այդ ծրագրի վրա, բայց մյուս կողմն էլ կա, որ ես ասում եմ մինչև բարեփոխում իր պրոբլեմին չանի, ով ո՞րն է այն think tank-ը համաշխարհային, որ մեզ խորհրդատվություն տալիս պտի առանձին մեր ասես, գիտեք ինչ, հատուկ բան ա պետք, որ այս գործողությունը տեղի ունենա։ Չկա տենց բան, բայց այս մեր իրականությունն է։ Այս մեր իրականությունն է եւ ես որևէ անիմաստ է մեզ էլ ինքնախարազանում էլ չանենք, ուրիշին էլ չմեղադրենք, մենք պետք է աշխատենք։ Որպեսզի աշխատենք, պետք է պետական մարմինների պրոֆեսիոնալիզմը, հասանելիությունը, իմացությունը, էներգիան պետք է ավելանա եւ գրավչությունը պետական մարմիններում աշխատելու։ Եւ այո, սա մի հարց է, որը մենք այսօր լուծում ենք, որը մենք այսօր լուծում ենք ոչ միայն այսօր պետական մարմիններում աշխատողների համար, այլև ընդհանրապես ինստիտուցիոնալ խնդիր է, որը լուծում ենք։